Թրաֆիկինգը կամ մարդու շահագործումը սկսվում է գայթակղությամբ։ Փեշտ ու շահավետ աշխատանք կյանքը կտրուկoverlineլ ավելու խոստումներ։ Ստերական վիճակը գալիս է հետո, երբ արդեն զոհը մտնում է խաղի մեջ։ Կուլ տալիս խայծը, դառնում խոցելի ու կառավարելի։ Այդ պահից սկսվում են սպառնալիքները, ծեծը, նվաստացումը։ Հայաստանում շահագործման ամենատարածված ձևերից մեկը մուրացկանության մեջ ներգրավելն է։ Եվ քանի որ մուրացկանությամբ գումար վաստակելու համար հարկավոր է մարդկանց մեջ առաջացնել գույթ ու գարեկցանք, թրաֆիկինգի այս տ Այն շոհեն դառնում հասարակության խոսելի խմբերը՝ հիմնականում մանկահասակ երեխաներն ու տարեց մարդիկ։ Ոստիկանության Նորնորքի բաժնի անչապահների գործերով եւ ընտանեկան բռնության կանխարի ելման բաժանմունքում ստացված տեղեկությունը վերաբերում էր հենց տարեց կնոջ շահագործմանը։ Տեղեկություն ստացանք այն մասին, որ Նորնորքի -նոր առաջին զանգված Նասենի 5 շենքի Բաքու մգտնվող տաղավարներից մեկում մեխանիկի օշարունակ գիշերում է անոթեվան տարեց Միկին։ Գնալով նշված հասցե, որոնեցի գտա նրան և բասատրական աշխատանքների շնորհիվ իվերչոկինը տեղեկացրեց, որ ավելի քան 10 տարի մի տղամարդ, յենթարկելով իրեն շահագործման, դրդում է զբաղվել մուրացկանությամբ և յուրաքանչյուր օր հավաքված գումարը վերցնում իրենից։ Այս դեպքում էլ ամեն ինչ սկսվել էր գայթակղությամբ։ 2009 թվականին Կինը վարձով բնակվել է Ծառավ աղբյուրի փողոցի սեփական տներից մեկում, որտեղ ցանոթացել է մեկ այլ վարձակալի հետ։ Նոր ցանոթ տղամարդուն Կինը խնդրել է սարկել իր մոր գերեզմանը։ Ըստ կնոջ գնի շուրջ նախապես չեն պայմանավորվել, իսկ հետո տղամարդը պահանջել է 3000 դոլար։ Կինն այդ գումարը չուներ եւ տղամարդը գումարը թեկուզ mass mass ստանալու համար կնոջը դրդել է զբաղվել մուրացկանությամբ։ Եթե հաշվի առնենք, որ Կինը մուր 35-ից 40000 դրամ բարդքը պետք է արագ փակեր, բայց տղամարդու նպատակն այլ էր։ Կինն այլևս ոչ թե պարտապան էր, այլ գումար vastakelu միջոց։ Ամեն օր Լուսադեմին տղամարդը իր ավտոմեքենայով տարեց գնոճը տեղափոխել է, է Երևան քաղաքի տարբեր վարչական շրջաններ որտեղ ամբողջ օրը կինը զբաղվել է մուրացկանությամբ, երեքoyan կրկին հանդիպել են պայմանավորված վայրում, որտեղ կինը նրան փոխանցել է ամբողջ օրվա հավաքած գումարը՝ մոտ 35-ից 40 ազա դրամ, իսկ եթե հավաքված գումարը քիչ է եղել նախատեսվածից, տղամարդը կնոջը ծեց է ընդհարկել եւ լրացուցիչ ուղարկել զբաղվել մուրացկանությամբ։ Հետագա միջոցառումներով նոր նորքի ոստիկանները բարձեցին, որ մուրացկանության դրդելուց զատ տղամարդը կնոջը հաշվարել է բյուրեղավան խաղակում նրանոնով ձևակերպել կենսաթոշակ եւ վերջին 3 տարում ինքն էl ստացել է <th>շակը։ Կարող է հարցակել, թե ինչու այս ողջ ընթացքում կինը չի դիմել իրավապահներին, պատասխանը նման դեպքերում միշտ նույնն է, սկզբում ամաչել է հետո վախեցել։ Կինը պատմել է նաեւ, որ նախքինում մի քանի անգամ փորձել է բարձապես փախչել տղամարդից, սակայն ի վերջո նա իրեն գտել է քյուրեն աճացում էր նաև տղամարդու կինը ոչ կոնկրետ գործողությունների անցնելն իրավապահները տարած կնոջը տեղավորեցին հատուկ կացարանը Փետրվարի 7-ին քրեական օրենսգրքի 188-րդ հոդվածի հartկանիչներով նախատեսված արարք կատարելու կասկածանքով ամուսինները ձերբակալվեցին։ Ամուսնու խոզարկությամբ հայտնաբերվեցին տարեց կնոջ անձնագիրն ու սոցիալական քարտը, ավելի տպավորիչ արտүнքներ տվեց ամուսինների բնակության վայրում կատարված խոզարկությունը։ Հայտնաբերվեցին եւ արգրավեցին զոհի կենսաթոշակի բանկային քարտը, ավելի քան 70000 դոլար, ինչպես նաեւ տեսակավորած եւ առանձին պարկերում լցրած մեթաղադրամներ, որոնց ընդհանուր գումարը կազմեց 1 միլիոն 2 199750 դրամ։ Թղամարտու դե ներկայացવેլ է մեծ դրանք դատարանի դա դա որոշմամբնակալանավորվել է։ Նշենք նաև որ 158-րդ հոդվաի առաջին մասը ընդհանրում է, է պատիժ ազատազրկում 5-ից 8 տարի ժամկետով։ Սակայն հատկապես նման հարցերում ոստիկանության նպատակը ոչ թե պատիժն է, այլ արատավոր երևույթի կանխումը։ Նման հանցագործությունները բացահայտելու եւ առհասարակ արատավոր այդ երևույթը կանխելու նպատակով պարբերաբար կազմակերպում են շրջայցեր, թափառաշրջիկությամբ և մուրացկանությամբ զբաղող անձանց հայտնաբերելու ուղղությամբ, ակտիվորեն համագործակցում են թագապետանի սոցիալական աշխատողների, հասարակական կազմակերպությունների եւ բոլոր այլ շահագրգիռ կառույցների հետ։ Նույն հétéվողականությամբ տրաֆիկինգի դեմ պայքարում են ոստիկանության տարածքային բոլոր ստորաբաժանումները ու նաև այս հétéվողականության արդյունքում Հայաստանում նվազել են մարդու շահագործման դեպքերը։ Սակայն Երևույթը բացառելու անհրաժեշտ պայմանը քաղաքացիների բարձր իրավագիտակցությունը նման դեպքեր նկատելիս առավել եւս տրաֆիկինգի զոհ դառնալis առանց ամաչելու եւ առանց վախենալու անպայման եւ անմիջապես պետք է դիմել իրավապահներին։ Իհեք, երբ ոստիկանությունը ձեր կողքին է, դուք չէ որ պետք է վախենակ կամ ամաչեք։ Ի վերջո ամեն նայն է, որ այսօր մեր հասարակությունում հնարավոր են ստրկության ժամանակակից դրսևորումներ։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճրով։ Վետրովարի Լուիս 13-ի գիշերը Կոտայքի բարեկներ Նապոլեոնի ծմրանյութ պահելու եւ օկտագորցելու կասկածանքով Աբովյանի Զորավար Անդրանիկի փողոցում հայտնաբերել, ձերբակալել եւ ոստիկանության Կոտայքի բաժին են տեղափոխել Գյումրիի բնակիչ 30-ամյա մի տղամարդու։ Նրա խոզարկությամբ ոստիկանները հայտնաբերեցին 마րիուանայի նմանվող զանգվածով փաթեթ եւ կանեփի սերմեր։ Ձերբակալվածի հայտնացով այն 마րիուանայ, որը պատրաստել էր վայրաճ կանեփի թփերից։ Դեպքի հանգամանքները բարձվում են Ճանոցում Յենթադրիալ հանցանքի մեջ կասկածվող կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Փետրվարի 11-ին Ոստիկանության Արապգիրի բաժնի քրիական հետախույզներ նոպերատիվ ծառայություններին ստացել, որ Նոր Խարբերթի բնակիչ 24-ամյա Մի երիտասարդը ապօրինի թմրանյութ է պահում եւ վիրացնում։ Նույն օրը Երևանի Նաիրի Զարյան փողոցում նա հայտնաբերված ձերբակալված ու տեղափոխված Ոստիկանության Արապգիրի բաժին։ Նրան իսանն էլ տեղափոխված բաժնի պահպանող հատուկ տարածք։ երիտասարդի խուզարկությամբ ոստիկանները հայտնաբերեցին թեթե փաթեթով մարիուխանային նմանվող զանգված եւ մոխրացած հետկեր մինչեւ 30 փաթեթ մոտ 33 գրամ ընդանուր քաշով։ Ձերբակալվածը հայտնեց, որ դրանք 마리խուանա են։ Դեպքի արդի վարապետգիրի քննչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Նոր խարբերթի 24 հայմաբնագի չկալանավորվել են, նշանակվել է փորձակնություն, հանգամանքները նախաքննությամբ ողարձվում են։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։ Չարենց հավանի քրեական հետախույզներն օպերատիվ տեղեկություններ ունեն, որ Մայրաքաղաքի 52-ամյա մի բնակիջ Երևանում եւ Կոտայքի մարզում գտնվող իր բնակարաններում ապօրինի զենք-զինամթերք է ապահովում։ Փաստի արդիվ Չարենցավանի քնչական բաժնում նախաձեռնված քրեական վարույթ, որի շրջանակերում իրավապահները խուզարկեցին նրատաները։ Երևանի բնակարանում՝ Թղամարդի ոստիկանների ներկայացրած ղորցարանային համարով Իнкնազիկ, Փամփշտատուբ, որ ծորդական հրացանի եւ Իнкնազիկի 85 Փամփուշտ։ Արձականի տան խ դանակ Դղામարտը հայտնեց, որ հայտնաբերված ներենն է նա ձերբակալված եւ տեղափոխված Չարենցավանի քնչական բաժին։ Զենգզինամթերքի օրինականությունը ստուգվում է կատարվում է նախաքաննություն։ Ծանոթում Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով